Շանել սյուզի տեսանյութերը գրեթե բոլորը համանցանցում տեսել ենք, չէր ինը հայտնի, թե ինչ ողբերգություն է տեղ ունեցել նրա կյանքում։ Շանել սյուզիի խոսքով ինքը ներկայումս ամուսնացած է, սակայն նախքան դա տարիներ առաջ որդի ունեցել այն տղամարդուց, ում հետ նշանադրված էր։ Սյուզին պատրաստվում էր ամուսնանալ տվյալ տղամարդու հետ։ Հետագայում Սյուզին ամուսնացել էր մեկ այլ տղամարդու հետ, սակայն ըստ նրա ինքը երբեք էլ երջանիկ չի եղել անձնական կյանքում, նա իր սիրելի տղամարդուց զգուշացնում էր, որ դավաճանության դեպքում չի կարող նրա կողքին մնալ։ Սյուզիի խոսքով դավաճանությունը սպանել է իր սերը։ Նա ասել էր ամուսնուն, որ չի ների, սակայն ամուսինը միևնույն է դավաճանել էր նրան։ Սյուզին հղի էր, պատրաստվում էր դուրս տալ նրան, սակայն կորցրել էր երեխային։ Կորցրի դաժան ու սարսափելի ձևով, մեկ տարի հաշվանդամ դարձա, մեքենան հարվածել էր ինձ, դա այլ էր եղել վիրման պատճառը։ Աչքերս բացեցի ու հասկացա, որ չկա այլ ոչ մի երջանկություն, մեկ տարի լացում է և երեխայիս, և ոտքից համար։ Շանել Սյուզիի խոսքով, հետո հասկացա, որ պետք է ջահանցնվել և շարունակել պայքարել։